Բարի երեկո հերուստալի տող բարեկամներ, աշնանային արևոտ օրվա շարունակությունն անցկացրեք հանրային հերուստալիքի հետ։ Ողջույն Արցախ նախագծի շրջանակներում։ Բարի գալուստ մեր նախագիծ։ Մենք եւ մեր գործընկերները ուրախ ենք հերթական եթերային հանդիպման հնարավորության համար։ Արևային Արցախից արևահան բարևներ են խղում Հայաստանում եւ Սփյուռքում մեզ հետեւող բոլորիդ ու յուրաքանչյուրիդ։ Հոկտեմբերի 8-ն է այսօր, երեքշաբթի, եւ արագ արագ ներկայացնենք օրվա անցուդարձն ու խորհուրդը։ Այս օրերին հայկական մամուլը ողողված է ամերիկաբնակ հայուհի մեգա աստղ Քիմ Քարդաշյանի եւ քրոջ Քորտնեի Հայաստանի վերադարձի մասին լուրերով։ Երեք քուրերն իրենց երեխաներին հայ սրբերի անուններով մկրտել են Մայրաթոր Սուրբ Էջմիածնում։ Հոկտեմբերի 8-ի կրոնական խորհուրդը բարին գործելու մասին է։ Աշխարհի բարեկները վայելողը եւ արդարության գործեր չգործողը նման է այն չար մշակին, ովքեր վարձքը ստացան, սակայն չկամեցան այգու բերքը հանձնել իրենց տիրոջը։ Սիրելի հեռուստադիտողներ, ժամանակն է արդեն խոսելու օրվա մեր եթերից։ Մեր հաղորդմանը մասնիկը դառնալու հրավերն ընդունել են հետաքրքիր ու տաղանդավոր մարդիկ։ Նրանց հետ զրույցը դիտենք առաջկա ժամերին։ Մենք եթերում ենք մինչև ժամը 19-ը, մնացեք հանրայինի հետ ու հեռու չգնաք, քիչ անց կվերադառնանք առաջին հյուրերի հետ։ Իսկ այս պահին ես եւ Ունան առաջարկում ենք մեր շատիելի հեռուստադիտողներին դիտել տեսահոլովակ։ Տաղավարն այս պահին հյուրաշատ է։ Ողջունենք Արցախի պետական երգչախմբի մասնակիցներին իդեմս գեղարվեստական ղեկավար Եղշյան Արմինեի եւ դիրիժոր Նինա Գրիգորյանի։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Բարի գալուստ մեր տեղավար, ինչպես եք, ինչպիսի տրամադրություն է։ Շատ լավ։ Այն որ Նինա Գիմովնային տեսնում ենք մեր տեղավարում, դա արդեն մի առանձին տրամադրություն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հայտնել, գիտենք որ շատ զբաղված եք եւ ձեր այդ զբաղվածության մի փոքրիկ մասնիկը գտաք, որպեսզի այսօր գաք մեր տաղավար։ Շնորհակալություն։ Ես պատկերացնում եմ այս պահին, եթե տաղավարային հնարավորություն լիներ, ամբողջ խորը, անձնակազմը, պետական երգչախումբն այստեղ լիներ, որքան գեղեցիկ կատարումներ կհնչեին մեր եթերից, որքան կենթանի կլիներ այդ ամենը։ Հուսով եմ, որ իմ երազանքներն Նյու Յորքը կատարվի երեք, որ ես էլ եմ ցանկանում, որ տաղավարում հայտնվեմ ոչ թե երկուսով, այլ մի ամբողջ թիմ, որտեղ մենք երեք անբաժանելի ընտանիք ենք, շատ հազվադեպ է, որ այսպիսի սիտուացիաներ մենք լինում։ Ասում են ամեն ինչ գալիս է ընտանիքի մեծից, եթե ընտանիքի մեծը ընդհանրապես եւ պետական ուղակում է այդպես, եւ ընտանիքում է այդպես, կոլեկտիվում է այդպես, եթե ղեկավարը լինում է առողջ, ուրեմն մտնողն էլ ընտանեկան է։ Այդպես է։ Համերաշխի կոլեկտիվը։ Անպայման։ Շատ համերաշխի։ Մի օր կհյուրընկալվենք։ Ամեն ինչ լինում է իհարկե, մեր մոտ էլ վիճաբանություններ եւ այլ տարակուսակցիներ, բայց հիմնականում մեծ հումորն է պահում։ Մենք գիտենք նաեւ, որ դուք շատ հումորային եք եւ եթերի առաջին պահից չէ՞ զգացվում է արդեն։ Եվ արդեն սկսենք մեր հարցազրույցը, առաջին հարցը ես եմ ուղում, թե դու։ Խնդրեմ։ Դե բազմից է արդեն հնչել, թե երբ է ստեղծվել ձեր երգչախումբը, բայց ինձ թվում է, որ կամ մարդիկ, ովքեր դեռ ամբողջովին տեղյակ չեն, այս պահին նորից խոսենք այդ թեմայից, երբ է ստեղծվել, ինչ պայմաններում, ովքեր էին ի սկզբանե այդ ամբողջ ընտանիքի, ինչպես դուք եք ասում, այդ լավ ընտանիքի մասնակիցները։ Ես միայն գիտեմ, որ 30 տարի դուք արդեն Դե ինձանից մի քանի տարի ուշ է Արմինեն Այգել, որ հիմա ինքը իմ աչիթերն է ու Արազատս արդեն դարձել, որտեվ օգնական նեմ ոչ միայն խմբավար ինձ համար, այլ ամեն ինչում ես շատ շնորհակալ եմ, հենց եթերից էլ կուզեմ այդքան ասել։ Դե շնորհակալ եմ։ Հետաքրքիր է, որ ինչ որ կատարվում է ընդհանրապես իմ երգչախմբի շուրջը, ոչ մի բան, փաստորեն ամեն ինչ օրինաչափական է, որովհետև հենց հիմա դուք հրավիրել եք իմ մեր հյուրախաղերի նախորյակին։ Մենք վաղը մեկնում ենք Սանկտպետերբուրգ։ Այո, արդեն ասել է հայերը Լիլիթը։ Եվ այնտեղ համերգի անցնելու Կոմիտասի հայրի սնամյակի Ում հրավերով եք գնում Պետերբուրգ, աշխարհի ամենագեղեցիկ քաղաքներից մեկը։ Ես ամառը եղել եմ իմ երեխաներից հետ, ու պայմանավորվածություն եմ ունեցել հայամայքի հետ, ու իրենց կողմից եւ իհարկե մեր պետության աջակցությամբ կարողացանք իրականացնել հայկական համայնքի համար այնտեղ։ Ոչ միայն, ես ընդհանրապես նպատակ չեմ դնում, երբ որ միտեղ գնում ենք, որ հայկական, որովհետև հայերը այնպես չէ, որ կտրված են մշակույթից, հայերը հենց այն ազգերից եզակին են, որ իրենց մեջ մշակույթը ծնվում է իրենց հետ, այնպես որ ասես հատուկ կարիք չունեն էլ պրոպագանդա, հատկապես Կոմիտասի մասին, եթե խոսքը գնում, հակառակը ես գտնում եմ, ինչքան կարողանում եմ տարբեր ազգեր ներգրավված լինեն։
Նինա Կիմոնյան, ձեր երկու մասնակիցները, ում ընդունելու ենք այս հաղորդման երկրորդ հատվածում, եթերում Կոմիտաս են երգելու, արդեն խոստացել են. Այո, այդպեսի անակնկալ մարզակարծիքներ են։ Ես որ երգելուց հեռու եմ, նախորդ եթերի ժամանակ Կոմիտաս եմ երգել։ Եվ այսօր էլ նույնը երևի կկրկնի հունանը։ Այսօր չեմ խոստանում, ամեն դեպքում Լիլիթը և Դիանան կերգեն։ Խոսեցինք Կոմիտասի մասին, 150-ամյակի մասին, Կոմիտասյան շարք կար, և դուք հանդես եք եկել, արդեն կպատմենք այդ վերջին օրերի համերգների մասին։ Հա, ուրեմն երգչախումբը Կոմիտասի ամբողջ, ասենք, ստեղծագործություններով համերգ երկել դպրոցականների համար, դա նաև, ոնց ասեմ, դաստիարակության մի ձև է, որպես երեխաները ավելի ընտելանան մեր հայկական մշակույթին, իմանան Կոմիտասնով է, ճիշտ է, դպրոցներում անցնում են, բայց պետք է ավելի խորը դաստիարակվեն, հատկապես որ պրոֆեսիոնալ որպեսի չշեղվեն մեր հայկական մշակույթից, հայկական երգերից, որը մեր Նինա Կիմովնան այդ ամեն ինչը շատ լավ մատուցում է, գրագետ, պրոֆեսիոնալ և դպրոցականները ապշած, ամեն ինչ ընկատում է, հենց համերգի ժամանակ էլ նայում ես այլ սենց ոնց է ոգևորվությամբ, ոնց էին նայում մեր երգչախմբին, Նինա Կիմովնայի ասասներին, ու մենք էլ ամբողջ կազմով մեծ ոգևորությամբ այդ համերգները պատվով մատուցեցինք, հա, կատարեցինք երեխաները։ Մի հետաքրքիր բան կա, Նինա Կիմովնայի առաջին անգամ եմ տեսնում, որ հայերեն այսքան սահուն խոսում է Նինա Կիմովնան։ Ինչով է պայմանավորված։ Չգիտեմ, այսօր հայերեն է։ Պաշտում եմ մեր հայերեն լեզուն, ճիշտ ասած։ Այո, մենք ենք այդպես։ Խոսեցիք, որ դպրոցում ելույթ ունեցաք և առնչվեցիք երեխաների հետ, հետաքրքիր է, մինչ համերգը և համերգից հետո երեխաները հուսամբ կիսվեցին ձեզ հետ, իրենց ամբողջ այդ ստացած հաճույքից, տպավորությունից, ինչ առանձնացվեց, ինչ հիշվեց ձեզ մոտ երեխաների այդ մտքերից։ Չկա նման բան։ Չէ, շատ շատ դեպքեր է եղել, հետաքրքիր, իրոք, որ այդ համերգները այնքան արժեքավոր է ինձ համար, ու անգամ ես կարող եմ ասել, որ անգամ ամենաշատը հպարտանում եմ այդ համերգների շարքին, որը իմ նախաձեռնությունն էր, հենց տարվա սկզբից սկսեցինք, ու առանձին անհատական բոլոր դպրոցների համար 9-րդ դասարանը ես եմ ընտրել, որովհետև ինքը переходный класс. Պատանի ֆունկցիան են անցնում եւ արդեն ավելի անցման շրջան է։ Անցման շրջաններ, անձի կողմնորոշվող շրջաններ, կանգնելու մեթ հասակի վրա, ու պատկերացրեք, որ իրոք շատ-շատ շահել եմ, որովհետև իրենց մոտ այդ ռեակցիաները, այդ արձագանքելը ավելի անմիջական էր, անմիջական են ընդունում ամեն ինչ, ես դա անց էի կացնում որպես համերգ դասախոսություն, այսինքն Կոմիտասի, ու չէի ծանրաբերնում առանձնապես փաստերով, բայց պատմում էի այն ինչ-որ հետաքրքիր իրենց ավելի կլինի, ինչ-որ հարցեր էի տալիս ընթացքում, և իրոք շատ գոհ է, ես գտնում եմ, որ նման պրոյեկտը պետք է անպայման պարբերական լինի, այդ որոշում անգամ պետք է պետականորեն ընդունեն և մշակույթի նախարությունը և կրթության նախարությունը, ու գիտեք ինչ, ցավ այն է, որ ես գտնում եմ, որ ոչ միայն ինձանից պետք է դուրս գա այդ ինիցիատիվան, այլ ես սպասում եմ, որ գա այդ պահը, երբ որ իրոք ինձ ամենաբարձր մակարդակով ինձ հետ շփվեն, հենց այդ լուրջ հարցերը դնվի ազգի դասերակությամբ պրոյեկտը մշակելու համար։ Շնորհակալություն։ Ճիշտ դասերակության համար։ Իսկ զբան է, խումբը քանի հոգով էր ներկայանում, դե քանի որ 30 տարի արդեն կանգնած եք հենց երգչախմբի ակնկներում, իդեպ նախկինում այն կամերայի ներվարարակն անունով, այսօր պետական երգչախում, այսօր ինչպիսին է պատկերը, արդյոք գնալով ավելանում է թիմը։ Ոյ, կներես վարընտա։ Վարարակնը մեր Ստեփանակերտի անուններից մեկն էր, բնականաբար։ Հենց առաջին անուն։ Սկզբից ավր ստեղծեցինք, եմ ցանկությունն էր, որ ես ուզեցի Ստեփանակերտի անունով դրել, դե գիտեք, մեր քաղաքի ժողովուրդը շատ են սիրում իրենց քաղաքը, անգամ, եթե նկատել եք,
այսինքն գիտեք կարող է բացի նկատել որտեղ որ գտնվում են Ստեփանակերտցիները ուզում են Ամերիկայում եթե կամ Մոսկվայում եթե իրար որ հանդիպում են ասում են քաղաքից ինչ կա ես Թբիլիսիում եմ այսպեսի դեպք հանդիպել քաղաք Ստեփանակերտը չեն նշ ասում քաղաքից ինչ կա քաղաքում ինչ կա երբ է դերադարձալու քաղաք հա շատ յուրահատուկ է էլի մեր քաղաքացիների համար անգամ Ստեփանակերտցիները իրար տեսքով արդեն անգամ քայլվածքով իրար ճանաչում են եւ Ռուսաստանում եւ Արտասահմանում Այդ առանձնահատկությունը մենք ունենք, ու ես այդպես հայրենասիրական բաներից ելնելով, ես էլ դրեցի մեր քաղաքյանունով, հա, այն ժամանակ մենք լրիվ ինտուզիազմով ենք հավաքվել, լրիվ վարձակալության մասին ընդհանրապես խոսք չկար, ու շատ հոգևորվածությամբ երեխեք կան, այն ժամանակ բոլորը երեխա են, դա այսինքն երեխա չի, 17-16 տարեկան մեր ուսումնարանի Սայդ Նովայան քոլեջի ավարտականներն էին հավաքվել 37 հոգի էին։ Օ, բավականին մեծ թիվ է։ 91 թվականին այդ հիմիկվա նախագահականի շենքի հետևը գտնվում էր մեթոդական կենտրոն։ Այնտեղ կար փոքր դահլիճ մոտավորապես սրահի չափով ու շատ լավ ակուստիկա ուներ, ինքը պարունակում էր մի 50 հոգու նստարան։ Հա այնտեղ ասում եմ ու հենց առաջի համերգի ժամանակ երբ որ կատարեցին ընդամենը կես ժամ կոմիտաս երկեցին երրորդ ստեղծագործությունից հետո լույսերը անջատվեցին եւ մոմեր վառեցին ամեն ինչ ոնց կարա քանի չհիշես ու պատկերացեք այդ առաջի համերգից հետո այդ օրմբակոծությունը որ սկսվել է այդ մեր փորձերը արդեն չեն կարողանում անել որ ու ես միշտ մեկնում եմ Խոջալու ու գնդապետների հետ խոսում է անընդհատ գրեթե ամեն շաբաթ մեկնում է Խոջալու Զորամաս ու խնդրում է զինվորականներին, որ իմ երկիչներից բաց թողեն ու նրանք շաբաթ երկու անգամ ոտով անձրևի տակ ձյան տակ գալիս են Ստեփանակերտ փորձերը։ Մենք շատ շատ բաներ ունենք։ Իվանյանից Ստեփանակերտ բավականին երկար է ճանապարհը, չնայած մեքենայի համար շատ մոտ է։ Հիմա է ամեն ինչ երկար երիտասարդների համար Միքայել չեն անում ոտով, իսկ առաջ ոգերվածությամբ թռչում են այն։ Այ հետաքրքիր է հարցը եւ ձեզ Լինակի Մմնա եւ Արմինե Յախշյանին, երբ եւ որտեղ է կայացել ձեր առաջին բեմելը, առաջին համերգը, կհիշեք խմբով։ Այդ մեկը, որը հիշեցի, առաջինն էլ Արմինեն դեռ չկար այժմ։ Դեռ չկա, ես 94 թվականին։ Համար Արմինեն 98-ին։ Մասնագիտությունը մոտ է անցնել։ Հա, 92-ին ընդունվել եմ Նինա Կիմնայի դասարան, որտեղ ամենածանր ու դժվար տարիներին։ Հա, 94-ին արդեն նոր ընդգրկել եմ երգչախումբ։ Իմ ջրերից խմելը։ Չի, 16 տարեկան արդեն երգչախումբում երգում ենք եւ ես հիշում եմ մեր առաջի համերգը Երևանում էր, 16 տարեկան երեխայի, 94 թվական, երրորդ կուրս, եթե չեմ շփոթում կամերայի դա նկա է հա կամերա կոմպոզիտորների միության չի միշում երկրորդը երրորդներ դա արդեն դա իմ օրոք էլիան հա կամերայի տաններ համերգը շատ մեծ պատմություն ունի Իմիջելու Զաքարներ օգնել կազմակերպել այդ համարգը որտեղ ինքա արդեն ուներ կապեր կոմպոզիտորների հետ Տիգրան Մասուրյանն է մաս եղել չեմ հիշում էլ կոմպոզիտորներից ովքեր էին բայց Զաքարը օգնել էին ժամանակ են դժվար տարիներ ես դեռ այդքան կապեր չունեի դե իրան արդեն գիտեի այդ տարիներին 90-ականների մենք շատ փոքր երեխայ էինք ես ինձ հիշում եմ երեխա իսկ ես ընդհանրապես չկայի դա բայց պատմություն եք կերտել արդյունքում այսօր ունենք 30 տարեկանից ավելի մեծ մի կազմակերպություն կայացած մի մշակութային օջախ որտեղ նաև մեր երկիրը ներկայացնելու առաքելություն եք իրականացում եւ շատ շուտով նաեւ կլինի Սանտ Պետերբուրգում եւ Արցախի ձայնը կհնչի նաեւ Սանտ Պետերբուրգում այո իսկ սովորաբար ինչ բեմերում եք հանդես գալիս ամենատարբեր հա տարբեր արցախյանից դուրս արցախյանից այո Դե շատ ենք մասնակցել միջազգային մրցույթների, փառատոնների, երկրներ շատ ենք այցելել։ Առաջին ոսկե մեդալն ենք բերել մենք Ղարաբաղում Բարսելոնից։ Ահա։ Որ թվականի։ Պարտություններ 2003 3 թվականին։ Հա։ Ու մենք մասնակցել ենք այդ մրցույթի պրոֆեսիոնալ կատեգորիայում։ Շատ բարձր ագրով ենք ելնում, ես ոչ միայն կոմիտաս, նաև ժամանակագից կոմպոզիտոր Արզաս Ոսկանյանի ստեղծագործություն ենք լսել, ասել Արզաս Ոսկանյան, հետաքրքիր է շատ իրենց համար, ծափարությունները շատ բուրն են եւ երկարատև, ուղղակի անսահման տվել են, ոչ միայն երկչախում այնքան տարածություն ենք, գիտեք Սանտա Մարիա դելպի տաճարը, մի հատ շատ խոշոր հսկա տաճարա, ճոխ, դա է եվրոպական ճոխությամբ
Ну, у меня чахумба грете 100 метр кайлере, вор дурс габе мицартен, а эткан мес уорт уорцумен. Да, пару цнерев. Это крики. Եթե տարիները հետ դայեք, կպոխեիք ձեր մասնագիտությունը, թե դուք կմնայիք դիրիժոր, դուք որպես երգչախմբի գեղարվեստական ղեկավար, կմնայինք, մասնագիտությունը չենք փոխել, բայց շատ ենք, շատ բան կզանայք փոխենք. Օրինակ ինչ կփոխեիք? Հաճախ մենք լսում ենք, չէ՞, մեծերից երանի։ Ավելի շատ կպայքարեի։ Միշտ մեծերն ասում են Նինա Կիմոմնա, որ Երանի 18 տարեկան կամ 25 տարեկան լինեի, բայց այս խելքը լիներ, երևի դա նկատի ունեք, չէ՞, այսինքն այս պատմության միջով անցել եք տարբեր կյանքի մարտահրավերներից։ Արվեստի մեջ ցանկալի է շատ խելք չունենաս, զգացմունքները պիտի այնքան շատ տիրեն, որ կարողանաս։ Նինա Կիմոմնա, շնորհակալություն իսկապես նաև այս լավ տրամադրության համար։ Երգացանկի մասին խոսենք, Սանկտ Պետերբուրգում է սպասում է դարձյալ Կոմիտասյան երգացանկ, թե ընդհանուր խորի։ Սանկտ Պետերբուրգում միայն Կոմիտաս։ Միայն Կոմիտաս։ Իսկ սովորաբար ինչ երգացանկով է ներկայանում ձեր խումբը, ներողություն։ Ստեփանակերտում առհասարակ ընդհանրապես, ամբողջ արևմտաեվրոպական եվրոպական ծրագրից ցանկացած բան։ Մենք արդեն 21-րդ դարել, այս տարի շատ ենք ժամանակակից երիտասարդ կոմպոզիտորների ստեղծագործությունները ներգրավել, ընդգրկել մեր երգացանկում։ Ու հաջողության պատկերացրեք, որ անսպասելի արձականք ունեցանք ստեղի ունկնդրից, կարծել էինք, թե այնքան իմ երգիչներից, կամ որ կարծել են, թե զգուշությամբ են մտածել, կարողա չհասկանան եւ այլը, բայց լրիվ հակառակ էֆեկտ ունեցանք։ Այդ մոդեռն ստեղծագործությունները շատ լավ, այդ հաշվի առնելով, որ մենք ընդհանրապես չունենք պայմաններ, դահլիճի պայմաններ չունենք, բնական ակուստիկա, իսկ ես չեմ սիրում տեխնիկական օգնությամբ դիմել, միկրոֆոն եւ այլը, որտեղ մեկ բնական ակուստիկայը ոչ տեղը չի տալի, օրինակ Երևանում կամերային տան ակուստիկան, որը հրաշք կա, ֆիլհարմոնիկ դահլիճի ակուստիկան, մենք ցավոք սրտի չունենք, դա այդ այլ եմ երազանքներից մեկը։ Իսկ դուք դիմել եք համապատասխան մարմիներին, թե դե գիտեք ինչ, ախր մեր մոտ խնդիրները շատ-շատ է վարավան կապված պատերազմի հետ։ Մենք նաև ընկալում ենք եւ էլի որ շատ-շատ եմ դեմել ու շատ-շատ են ինձ օգնել եւ ինչ ասեմ, եթե այդքանը չլիներ, շնորհակալ եմ բոլորին հասկացողության համար։ Բայց իհարկե ինչքան կոմպետենտ մարմիններ են աշխատում, ամենտեղ այդքան ավելի հեշտ է լինում գործը։ Նա Կիմոմնա, այս պահին Ստեփանակերտում նախկին հոկտեմբեր կինոթատրոնի տարածքում մշակութային մեծ համալիր է կառուցում, այնտեղ ասում են, որ եւ հանդիսատեսի համար նախատեսված նստատեղերն են լինելու բավականին շատ, ինչ 2000-ից շատ։ Ես այդ նախագիծը տեսել եմ։ Չես լսել, ավելի լավ։ Չեմ լսել, բայց դե 2000-ը մի քիչ շատ է։ Չէ, ես ասում եմ, շարժական բեն։ Լավ, այո, լավ պայմաններ եմ ես խոստանում։ Չէ, ես ասեմ, ես դա չեմ կապում իմ սպասելիքների հետ, այդ դալիճը ավելի շուտ ինձ թվում է, թե կծառայի շոու ծրագրերին, կամ ու շոու բարը ընդհանրենք չեմ կոպիտ բանով չեմ ասում շոու, ընդհանրենք արդեն ի վիճակի կլինենք հրավիրել սիմֆոնիկ նվագախումբ եւ այլ, հա, արդեն ծավալուն ավելի խմբեր դասական թեկուզ, ու ընդհանրենք անգամ բալետային խումբ ի վիճակի կլինենք հրավիրել։ Ես ուրիշ սպասելիքներ ունեմ, ու դեռ հուսով եմ, որ կարողա կամերային դահլիճ առանց նահատուկ կառուցվածքով օպերային, եւ այլ, որտեղ ես օպերային ժանրում եմ արդեն 10 տարի աշխատում։ Վերջը շատ գործեր ունեմ։ Խոսեցինք օպերայից եւ հետաքրքիր է, իսկ ուսանողներ ունենք բավականաչափ, թե ոչ։ Դուք ասիք, որ այո, օպերային առհասարակ ունենք, մեր երգչախմբում ունենք, ասենք Անուշի դերակատարը առաջի անգամ, որ ելույթ ունեցանք, հա, բոլորն էլ մեր ուսանողներն էին, երեխեքն էին։ Իսկ այ մեր նոր սերունդը, երբ ընդունվում են, ձեզ հետ աշխատում են, ավելի շատ որ ուղություն են ընտրում դասական երգարվեստից։ Դե ասենք, եթե մեր երգչախմբում խմբում են, երգում Կոմիտասով են առաջինը դաստիարակվում, իսկ նորին Նինա Կիմոմնա է, մեր երգչախմբի բոլոր անդամներն են Կոմիտասով ենք էլ դաստիարակվել, մեծացել, ու դասական։
Չի գիտեք, երբ որ խոսքը գնում է ուղղության մասին, երբ որ դու ճիշտ դաստիարակված ես, իսկ սկզբանե հիմքը ճիշտ է դրված, բոլորովին չես կարող արդեն տարբերություն դնես, արդեն մեջդ այնքան է հարուստ, որ դու խնդիր չունես ընդունելու ցանկացած ժանր. Մենք բարձր ճաշակով լինի եւ այլ էլի։ Մեր խոսքը երկով կտրենք։ Հետո շարունակենք, լավ։ Այո։ Այս պայն առաջարկում ենք մի փոքր տեսահոլովակ, որից հետո կվերադառնանք։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք վերադարձանք եւ ուղիղ եթերում շարունակում ենք մեզ վստահված ողջույն Արցախի երեկոն։ Հիշեցնեմ, որ մեր հյուրերը Արցախի պետական երգչախմբի դիրիժոր Նինա Գրիգորյանը եւ գեղարվեստական ղեկավար Արմինե Յախշյանը։ Նորից շարունակենք մեր զրույցը։ Այո, շարունակելով հետաքրքիր ու պոզիտիվ պայմաններում։ Հաջորդ հարցը ես ինձ հետաքրքրում եմ։ Արցախյան հանդիսատեսը ինչպիսին է։ Եթե համատենք այլ համերգային ծրագրերով հանդես երկրներում եք հանդես եկել եւ շատ լավ արդեն գիտեք թե որ երկրում ինչպես են ձեզ ընդունում հանդիսատեսները։ Արցախյան հանդիսատես ինչպիսին է։ Շատ լավ, երախտապարտ է շատ։ Շատ ամենաերախտապարտ հանդիսատեսն է։ Ասում եք խստապահանջ հանդիսատես, ինչ է համարին այդ խստապահանջ բառը արցախցի հանդիսատեսից առաջ ասում։ Հա, ես չեմ լսել։ Սովորաբար շատ հաճախ ասում են որ արցախյան հանդիսատեսը ամենախստապահանջն է։ Երևի ճաշակ ունի։ Գիտի։ Երևի մեր համերգների հանդիսատեսը բացառություն են կազմում, որովհետև չեմ զգացել այդ խստությունը։ Երևի ես ընկերներին բավարարում եմ ես իմ հանդիսատեսը, նրա համար խիստ չեմ դրվում։ Ծափահարությունների առումով իսկապես խոստովանենք, որ ժլատ է մեր հանդիսատեսը եւ միշտ չի ծափահարում։ Հենց խստապահանջը երևի դրա համար են ասում, որովհետև եթե բեմում ելույթները լավն են, կայացած են, որակով են, ծափահարում են։ Չհիշեցնեմ։ Ձեր հանդիսատեսը։ Ձեր համերգների ժամանակ չեմ հիշում, մի դեպք, որ անգամ ոգի վրա չծափարեն վերջում։ Բոլորը ծափարում են։ Չէ, գիտեք ինչ, որպես կանոն չեմ դնում, որ պարտադիր ոգի վրա պետք է լինի, որ ես իմանամ, որ իրենց։ Դե մի անշանակ այդպես։ Բան են ստացել, հաճույք են ստացել իմ համերգից, անգամ երբեք չեմ ձգտում, որտեղ ես անդադ իմ ծրագիրը բարթացնում եմ, չնայած ճաշակին ու ընդհանրապես չեմ ի նկատի առնում, դուր կգա, դուր չգա, ես ուղղակի իմպլանտ կան, հետևաբար ամեն կես տարի նոր ծրագրով դուրս են գալիս ու ասում եմ, ինչպես Արմենեն ասեց, անընդհատ դաստիարակչական ամենակարևորում ենք ամենաշատ դաստիարակչականը։ Այդ կապակցությամբ ուզում եմ ասել, որ իհարկե այստեղ դեռ մի քիչ դժվարությամբ են ընդունում, օրինակ, երկարատև դասական ծրագիր, որովհետև ի տարբերություն մեծ քաղաքներին, որտեղ փոքր ժամանակից երեխաներին արդեն տանում են բալետ եւ օպերա լսելու, որոնք տևում են առնվազն 1.5 ժամ, 2 ժամ, մենք մեր երեխաները չունեն, հա, այդ հնարավորությունները, այսինքն երկար նստելու հնարավորությունը չունեն, բնականաբար էլ որ մեծանում են, արդեն մեծ ժամանակ մի անգամ մեծ նստեն, ու մեր մոտ սովորություն կա, անգամ եթե զգուշացնում են, որ մասերի ընթացքում չծափահարեք, մեկը հոգնում են 20 րոպեից ավել, օրինակ, արդեն ուզում են մի ինչ-որ շարժում կատարած լինեն դահլիճից, ու այս վերջի անգամ, որ Մոցարտ մեսա դրել է, հետաքրքիր էր, չէ, իրենց համար շատ 40 րոպե տևողությամբ, զգացել են, որ դուր է գալիս, բայց հոգնում են, սովոր չեն առայժմ, առայժմ սովոր չեն։ Զրույցի ընթացքում հասկացա, որ հայ դասականներից, որպես այդպիսին, Կոմիտասը ձեզ համար սահմանագիծ է, կարծես թե դրանից այն կողմ հայկականի մասին է, դրանից այն կողմ… Չէ, որպես դասական սահմանագիծ է, ընդամենը որպես դասական, բայց չեմ կարող ես, որովհետև մենք հիմա ունենք շատ լավ հայ հրաշալի կոմպոզիտորներ, ունենք հայ 90 թվականներին, իմիջիալոց, որոնց ստեղծագործությունները ավելի քիչ են կատարվում, հիմա Երևանում էլ ավելի քիչ են կատարում, հիմա Երևանում տարվել են շատ ժամանակագից երաժշտությամբ, մոդեռնով, ես էլ եմ տարված, ես էլ եմ շատ սիրում մոդեռնը, 20-րդ դարի երկրորդ սկիզբը, վերջը, այս տարի էլ մենք շատ
դիմեցինք անգամ ուսանողների ստեղծագործությունները իմ ընկերուհիս Նունե Երեմյանը, որ ավարտել է մագիստրատուրան, դե Էրնստ Դուլգարյանը, ինք արդեն ճանաչված կոմպոզիտոր է, Ռոբերտ Մելքումյանը ստեղծագործությունը ինքը դեռ նորեկ է բնագավառում Ուզում եմ ասել, էլի շատ մեծ հաջողում, իրենք դժվար ստեղծագործություններ են, լրիվ դիսոնանս է, ձևը լրիվ նոր է, ու հանդիսատես է հենց շեշտեց այդ ստեղծագործությունների վրա հետաքրքիր էր. Այսինքն, այդ ինչի մասին է վկայում, որ չպետք է երբեք, որ երբեմն լսում ենք վերևներից, որ արդյոք պատրաստ է մեր հանդիսատեսը, արդյոք դա պետք է մեզ, մենք առայժմ սենց, մենք առայժմ է, դեռ 20 տարի է, ոնց դեռ 20, արդեն 20 տարի է, արդեն 30 տարի է, ու ինչպես թե դեռ պատրաստ չի, ամեն րոպե մենք կարող ենք պատրաստել և 10 քայլ առաջ գնալ, այլ ոչ թե Ես հես պասեմ, երբ կպատրաստի, երբ կհասունանա, ոչ թե ես մտացում իմ մասին, որ կյանք հանցնում է, այլ իսկ ինչու չի, ինչու առակ չի անենք այդ կանը, որ հասնենք զարգացած պետություններին։ Եթե որակով ճիշտ մատուցենք, ամեն ինչ էլ կնդունի հանդիսատեսը և ճիշտ կնդունի պաստորը։ Ամենատպավորիչ համերգը կհիշեք շրջագայության մասին է խոսքը, Արմինե։ Ամենատպավորիչ համերգը անհավանական դեպքերով, խնդություններով, հետաքրքիր շրջագայություններով։ Խնդությունները մեզ մոտ միշտ ելնում է, անպակաս։ Որ միշտ հիշում եք դա։ Երևանի այստեղից ամենախեց իրավիճակը։ Բարսելոնանա, ամենախենթ իրավիճակ, արկածները շատ-շատ են, հացովում և լողանում էինք, ծովից դուրս ենք այս միանգամից գնում էինք ասենք փորձերի, միանգամից ու համերգի։ Հետպես է գաղտնիկը բացի մինչ է վերջ, որ ասել ես, ասել ես, որ գնացել ենք հենց մրցույթի վերջի գիշերը, հենց մրցույթից առաջ, մինչև գիշերը հաջորդը դիսկոթեկա ենք գնացել, ես էլ երիտասարդ էի բավականին, չնայած հիմա էլ շատ ես արում, բարել շատ ենք մենք սիրում, մինչև չորսը Բարսելոնում դիսկոթեկայում ենք գտնվում, հետո գնացինք ծով, մեր երկիչներից մեկ ասում, եկել ենք հասել մինչև ստեղ ինչ մրցույթը։ Պաստորեն ձեր Հայաստանը։ Բեմից դուրս երկի պարի երգչախումբ եք։ Երկի պարի, հումորի։ Հումորի, ամեն ինչ։ Խնդրությամբ ասած։ Պոզիտիվ խումբ եք։ Շատ։ Շատ լավ։ Խոսեցինք Արցախյան հանդիսատեսից, մեկ հարցեր ունան և այսքանով կեզրափակենք հարցազրույցը։ Արցախյան հանդիսատեսից ձատ, Արցախյան երգարվեստում կնոջ դերը ո՞րն է։ Հետաքրքիր լռություններ։ Կնոջ դերը կանացիությունն է ոչ միայն արվեստում, այլ բոլոր բնագավառներում։ Ես նոր մի քանի օր առաջ էլի այդ թեմայով ինձ հրավերեցին հեռուստատեսություն, հենց կնոջ թեման էր, այնտեղ էլ վերջում խնդրեցի, որ անպայման ես արտահայտվեմ այդ թեմայով, որ ինչ բնագավառում է լինի կինը, ուզում է քաղաքականության մեջ, ուզում է հասնի ամենահեսին ինչ պաշտոնների, եթե նա իր կանացիությունը կորցնում է, լավ է, չգիտեմ, ինչի գիտեմ, ես դրա նշանակություն տալիս եմ օրինակ, ինչքան էլ խստապահանջ լինես, ինչքան էլ եսիմ ինչ-որ օբյեկտիվ լինես, եսիմ ուզես հասնել քո նպատակներին պարտադիր հասնես, այդ կանացիությունը կորցնելով ինձ թվում է սիրուն չի արնվազն, գեղագիտական հաճույք ես տա։ Այո, թե ընտանիքում, թե ամենում պետք է կինը մնա կին։ Կին, այո։ Շնորհակալություն ձեզ, տիկնեք, սիրուն, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Ես հիշեցնեմ, որ առաջին հատվածում համենայն դեպս մենք ընդունել էինք Արցախի պետական երգչախմբի դիրիժոր Նինա Գրիգորյանին և գեղարվեստական ղեկավար Արմինե Յախշյանին, ևս երկու հոգի սպասում են նախասրահում, կարճ ընդմիջումից հետո կվերադառնանք, միասին կերգենք Կոմիտաս և մի քիչ կզրուցենք նրանց հետ։ Մնացեք մեզ հետ։